Ողջույն սիրելիներս, Լուսինը տեղափոխվում է XZ գետի նշան։ Դեկտեմբերի 26-ից ժամը 18:04-ից մինչև դեկտեմբերի 28-ի գիշեր 29-ը առավոտյան ժամը 03:09-ը։ Երբ Լուսինը մտնում է XZ գետնի նշան, նա գտնվում է իր սեփական տանը։ Եվ հոգետանում այրերի, հղիների նորացիների մասին։ Նա պաշտպանում է ավանդույթները, տունը, ընտանիքը եւ ջուրը։ Այս քանի օրերին ավելի ուրشادիր եղែក տան կանանց հետ կապված։ Իրենց կողքին եղեք, մեծ արեք իրենց։ Կարող են մարդիկ լինել ավելի կմահաճ, ծյուրագրգիր, փորձեմ վիրավորել։ Կարող են մարդիկ իրենց դնել զոհի տեղ։ Այս ընթացքում շատերը կմտածեն ընտանիք կազմելու մասին։ Այս շրջանը հաջող է մանկավարժների համար։ Բոլորի համար, ովքեր ունեն մայրական հոգատարության ուժեղ բնաստ։ Բարենպաստ է նաև այն մարդկանց համար, ովքեր աշխատում են երեխաների կանանց Սնանդի տան հեղուկների եւ հատկապես կաթի հետ։ Կարող եք անշարժ գույքի լավ գործարքներ կնքել, բայց դա երբեք չանեք վախի կամ հանքարտակի կամ գaskածների ելնելով կամ դրանց ազդեցության տակ կամ դրանցից դրթված։ Այս շրջանը բարենպաստ է մայրության եւ նորածինների հետ կապված գնումների համար։ Կարող եք նաեւ որևէ որև իրեր գնել ձեր տան համար։ Կարող եք նաեւ այսօր ավելի հեշտությամբ գումար խնայել քան այլ օրերին այս օրերին եղែក ավելի քնքուշ հոգատար ձեր սիրելիների նկատմամբ ցույց տվեք որ վստահում եք իրենց որ միասին եք հարաբերություններում ամեն կոպիտ խոսք վերաբերմունք կարող է ամեն ինչ ոչնչացնել երեխաներին վերաբերվեք ավելի քնքուշ այնպես արեք որ իրենք, իրենք իրենց շատ ապահով զգան եւ իհարկե պետք է զգան թե ինչպեսին է դրական ընտանիքը լինում բավարար ուշադրության չարժանանալու դեպքում հնարավոր են հիստերիա եւ կոմա հաճույքներ երեխաների կողմից։ Եթե լուսինը գտնվում է խացգետին նշանով, ապա հրաժարվել ցանրվածքներ անելուց։ Այս ախտյուրները այս օրերին չպետք է ցանրվածքներ անեն, քանի որ ընդհանրապես չի պահպանի ձևը եւ կսկսվեն խճճվել։ Կարող եք նաեւ մազերը հարդարել garage-ի օкնությամբ, առավելևս եթե ցանկանում եք նրանց կանգրացնել։ Բարինը պաշտորժան է դեմքի պլաստիկ վիրահատությունների համար։ Այս օրերին կարող եք նաև մանուալ թերապիայի սեանս անել եւ այցելել աթամնաբուժի մոտ։ Պարանոցի հատվածում որևէ ոպերացիա լավ արդյունք չի տա։ Արկելվում է կաթնագեղձերի կոսմետիկ վիրահատությունը։ Դեմքի պլաստիկ վիրահատության համար այս շրջանն ընդհանուր առմամբ բարենպաստ է։ Կարող եք դաժված կանել եւ հեռացնել, ականջները ծակել, ջրի ընթացակարգեր կատարել եւ դեմքի խորը մակրում կատարել։ Խոյերը որքան հնարավոր է պահպանեն ձեր աչքերը լույսից։ Կարող եք կոմպրեսներ դնել կոպերի համար։ Իսկ խոյ կանանց չի թույլատրվում կոպերին դեկորատիվ կոսմետիկա քսել։ Կշերքները, որոնք սիրում են յուրահատուկ դիմահարդարում, կարող եք այս օրերին ովևէ նորույթներ փորձել։ Դիմակներ կարող եք անել մածունով, կեֆիրով, թարմ վարունգով, դդումից եւ բանանից պատրաստված մրգահյութերով։ Գatնային շիճուկը կարող է սպիտակեցնել պեպենները կամ թեթևացնել արևայրուկները, եկվորակների, կշերկների եւ ջրհոսների մոտ։ Խնդրում եմ ուշադրություն դարձրեք, թե որ կենտանակերպի նշաններին ինչ պրոցեդուրա է հարկավոր եւ կարելի։ Ինչ հարգաց դեպքում յետ տվեք եւ գրկին լսեք։ Սխալների դեպքում կարող են ձեզ վնասել։ Առողջությանը ուշադրություն դարձրեք որով այնին ստամոքսին լորձաթաղանթի զվարաններին արգանդին հեշտոցին կատնագեղձերին որովայնի խորոցին ավշարային համակարգին եւ կրծոսկրին մարմնի եւ օրգանների այս մասերն այժմ ամենազգայուն են եւ ուշադրության կարիք ունեն աջող լուսին ժամանակ վիրահատություններ չի կարելի առավելեւս այս օրգաններում լավ եղեք